Նիկոլ Փաշինյան, Արաբաթ Միրզոյան։ Ինչքան տաջիկ կա 100 մետրեյան քյարփինչ շարող, բոլորը անխտիր մասնակցեն ձեր ընտանիքի բազմացմանը, բայց ոչ տրադիցիոն համակարգով։ Ի՞նչ է նշանակում Թեհրանի հայերը ուզեցել են մոտենան, ծաղիկ դնեն, ծաղիկ խոնարհեն հայոց ցեղասպանության զոհերի այդ հուշակոթողի մոտ, դեսպանությունն չի թողել։ Պաբլիտո Փաշյան, դու ջոգմաս ինչքան շատ ես վեկալում քո վրան։ Հա՞։ Այդ ռուսիկի ռեզին, չորցած քաք։ Արաբաթ, քեզ քո հետ եմ։ Էն արաբական նժույգ հանդիսացող կնգատ, էն բանից։ Չուրի լուս, ես չէ, տաջիկներ։ Ուզբեկներ։ Հեմեն։ Սենց ղռալով կան, անեն էթան։ Ընենց հետաքրքիր ա, որ դուք կենաք բոզի տղություն, այ բոզի բալեք։ Հետո կսեք մեզի կսեն բոզի տղա։ Դուք էներգիա կստանաք այդ բոզի տղությունից։ Խա, որ ձեզ քու վրա կենեն, էնը վնե, որ ձեզ քու վրա կենեն։ Դուք էներգիա ինչ որ ուժ ու ղուվաթ ա կստանաք, հե, Պաբլիտո Փաշյան, Արաբաթ Միրզօղլի։ Ի՞նչ ա նշանակում ուրիշ երկրում հայը, օրինակ Իրանում, չի կարա գնա ծաղիկ խոնարհի հայոց մեծն ցեղասպանության զոհերի հուշահամալիրի մոտ։ Էս սո վարա է։ Հե՞։ Դուք էդքան կաք, որ դուք էդքանը որոշեք։ Հետո ասում եք իրանահայեր են, իրանահայեր են, մեզի կսեն բոզի տղա Նիկոլ։ Բա ձեզ իմա լսեն։ Հե՞։ Իմա լսեն ձեզ, կսեք։ Արա դե հասկացանք, որ չեմ վեկալեմ, ուրեմն կարտոշկա է մեշոքի մեջ, վե։ Ես չհասկնամ, դուք իմալ այդ քֆուրից կայֆա կստանաք, հա՞։ Դուք ի՞նչ հաճույք ա կստանաք, որ առավոտից իրիկուն հազարավոր հայեր կմտնեն ձեր տուն, իրանց եղած չեղածը քանենք, դնեն ձեր նաֆարի բերանի մեջ։ Այ բոզի տղեկ, սա ձեր սեփականացված սգի օրը չի, սա համազգային սգի օր ա։ Դուք ի՞նչ եք մտել ձեր դերի մեջ, մենք արգելում ենք։ Հազար ներողություն նայողներից, դուք ու իմ տղու, իմ հոր, իմ աղբոր, իմ հորողբոր տղեքի էլած չելածը քոքից ուտում ու ծծում եք։ Հետո ասում են, էտա Էջմիածինսկի Տիգրանն քֆուրակեն ա, ինքն խուժան ա, ինքն նարկոման ա։ Բա ձեր կնանիքին դոմփեն տաջիկներ, չուրի լուս։ Դուք ի՞նչ ա գուզեք։ Մե օր դուք խայտառակ արիք մի ողջ ազգի։ Միջազգային հանրությունը հայի հետ համատեղ, հայի հետ միատեղ, ցավակցական խոսքեր ա ասում հայոց ցեղասպանության հետ 110-ամյակի կապակցությամբ, բայց ձեր նման բոզի տղեքը, Ծիծեռնակաբերդն ընդ փագին, մոմ փչող բոզը, ցախավել են, էլի, քաղաքացու վրա թքող ուղտը, մեկ էլ գաղութի բոզ Նիկոլ Փաշինյանը, պետք է դան Ծիծեռնակաբերդ, ատե էլ հայ պտի չմոտենա, քանի ոռը ճանկռող Նիկոլը չի մոտեցա, ծաղիկ չի խոնարհե։ Էդ իմալա կեղի, դուք ինչքան շատ ա ձեր վրա կվեկալեք։ Դուք լավ բանա կենեք, մենք աննորմալի պես ձեզ քֆուրա կենենք, խա։ Ու մի հատ էլ հարց ասեմ, ռադս քաշեմ էթա, մեկ էլ եմ բնության գիրք, բոստանա կփորեմ։ Իմ կյանքն էլ սենց դասավորվավ։ Ես հորդորով դիմում եմ այն հայերին, ովքեր բոլիմենի խելամիտ են։ Հորդորով, խնդրանքով, հորդորով։ Հայեր ջան, ընդհանրապես նորմալ արձագանքեք բոլոր այն բոզի վաստակների գրառումներին, ովքեր ասում են Ադրբեջանի և Թուրքիայի դրոշը վառելը դա եսիմ ինչ հակապետական քայլ է։ Նորմալ վերաբերվեք, նորմալ վերաբերվեք։ Սկրինշոտ արեք, պահեք ձեր մոտ։ Նիկոլն էթալու է։ Չեթա տրնդեզին, տրնդեզի կրակի պես էդ մեջ կվառենք։ Էդ էթալուց հետո նման բոզի տղեքը, ովքեր այսօր ինքնաբացահայտվում են և ցույց են տալի, որ իրանք իրանց էությամբ թուրքի խեռի կարոտ ագարկեք են, էդ նրանց պտի կանչվի ու հարց տվացվի. «Բոզի տղա, դու ինչին ես դեմ, որ թուրքի դրոշը մենք վառենք»։ Հե՞։ Այդ 1.5 միլիոն հայան, որ վախտին թուրքը կոտորել է, ատոնց մեջ դու ազգական, բարեկամ չես ունեցել։ Բա որ չես ունեցել, դու վին խեռին ես պետք։ Բան միսեք, ընտե կա Հակոբ Արս Արշակյան, մի հատ ճնջուլապաչ ղախպիս տղա, Հարություն Մկրտչյան, Գրդոնչի Մոսկվայի բոզզի տղա։ Թողեք թող խոսան։ Այսօր 40 հատ լավ նորություն Գոռը պտի ասի։ Գրել ա, ուղիղ եթեր, բարև ձեզ, բարև ձեզ, ժողովուրդ ձան։ Քարտիս վրա փող գցեք, որ խոսամ։ Թողեք, թող էս ծախված տեսակը քաքի պես հելնի ջրի երես։ Նիկոլ Փաշինյան, գիտես չէ, говно не тонет։ Քու նման էլի, քեզ ոնց գցում են ջուրը, սենց պլստալով հլնում ես։ Говно не тонет, քաքն չի սգում։ Այ մարդ, հանգիստ արեք, սկրինշոտ արեք, պախեք։ Հետո նստենք ազգով, ժողովրդով հաշվենք, էս իշք, էս դաստով ագարկեքն, դորից եկան։ Դորից եկան ու դորա գուզեն էթան։ Իրանք դեմ են, էտա դրոշ վառելուն։ Ոչ մի պրոբլեմ։ Թուրքիայի սահման բացում ա Նիկոլ Փաշինյանը, մի հատ ուազիկ կամ պազիկ ավտոբուսով, քացով բրթելով կոխում ենք ավտոբուս, ասում են գնացեք։ Ընդ է գնացեք, հազար ներողություն, ծծեք, թքեք իրար երես։ Ինչ կուզեք երեք։ Հորյակ ներվայնակ։ Ես կսեմ, այս վամպիրների իշխանությունը սնվում է հայ ժողովրդի դրական էներգիայով, ներվայնությունից։ Սրանք էներգետիկ վամպիր բոզի բալեք են։ Անչակ ներվայնանաք։ Հա։ Բարով Փաշինյան, կուզեիր էդ ջահերով երթի վաղտ քեզի գցեին մեջտեղ, քեզ վառեին։ Կարող է այնքան չիշիկ ունենայիր մեջդ կուտակած, սենց տրաքեիր, այդ հրդեհեն հանգցնեիր։ Թե չէ աշկերատ այնքան աուր է, ոնց որ միզամուղ պտի խմես, որ դու չիշիկ անես։ Էդ հալով նվավում ես նուպագաձի ձիու մեջ են բանից, ձիուն, որ բեգեմոտը ֆիգուրով խփում ա գելի գլխին, սենց ձի ա դառնում է պլյաժին։ Էն ինչքան նման ես։ Էտա եկել եմ բնության տեղ։ Բոստանակ փորեմ։ Հետո կսեն, կմեղադրեն, կսեն էտա Տիգրան քֆուրա կենա։ Լսիլը, քնձղ բոզի տղա, մի հատ էլ բան խարցում էլի եկե, խարցնեմ։ Դու քո եկած օրվանից, քո ծնված օրվանից, դաժե չծնված օրվանից, քանի որ դու հələ կնայան ես մժիկն եկավ, էսի Նիկոլականա։ Քո ծնված օրվանից դու քո մոր փորի մեջ միտինգ անելով ասում ես նախկինները բռնապետ են, նախկինները, չգիտեմ, էլի, ահու սրսափ են։ Դու ժողովրդավար ես։ Մի հատ խարցնամ քեզ։ Էտա կադրեր գնայեմ այսօր, սենց կթերթեմ Facebook, էլի։ Պերեկուրի վաղտ։ Քո ասած բռնապետ Ռոբերտ Քոչարյանը, չեմ խաբի ասեմ, Սերժ Սարգսյանն էլ եմ տեսել, միգուցե ինքն էլ այցելել է։ Ոչ թե միգուցե, էլ հաստատ այցելել է։ Ռոբերտ Քոչարյանը քո ձևակերպամբ լինելով բռնապետ, հա? Ռոբիկ, հիշում ես ոնց էիր գոռում, Ռոբիկ, դու ոչ մի բան ես, Ռոբիկը դնի քո ու քո կնգա բեյնի մեջ, դուք էլ լմլմցնեք։ Այսինքն Ռոբիկ ասելով քո բառապաշարով, Ռոբերտ Քոչարյանը դնի քո նաֆարի բեյնի մեջ։ Ինքը լինելով քո ձևակերպման բռնապետ, եկե մտել էր ժողովրդի մեջ, Փաշօղլի բոզի տղա։ Գնացել էր ծաղիկ էր խոնարհում իրա տիկնոջ Բելլա Քոչարյանի հետ։ Չեմ տեսել, չեմ խաբի, ես վստահ եմ Սերժ Սարգսյանն էլ այցելել է Եռաբլուր, Պանթեոն։ Եռաբլուր եմ ասում, ներողություն, Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Էդ ոնց ա կեղի քո ասած բռնապետներն չեն վախում ժողովրդի մեջ դուրս գան, այ քնձղ բոզի տրուսիկի ռեզին, բայց քո նման ճնջուլապաչը, էտա մենթերինգ շարա, քսա ես մգա 10 գրամ քքերեմ տակս։ Էդ ամ շուտ ծաղիկ են խոնարհեմ կամ։ Հե? Հեմի ով ա բռնապետ, Քոչարյան Ռոբերտը, Սերժ Սարգսյանը, թե քո նման կադաստրի վկայականով միջգալակտիկական բոզի տղեն։ Չի լեմ, էլի չեմ կարամ առանց քֆուր խոսամ։ Մալադեց Իրանի հայերին։ Իրանի հայեր ջան։ Նիկոլ Փաշինյան դավաճան որ գոռում եք, ապրեք։ Չգիտեմ, ընդ կարող ա ինչ-որ մեկդ էլ գոռացել ա Նիկոլ Բոզի տղա։ Այդպես լավ չի։ Էտա վերցեք ձվեր, պոմիդորներ, զանեք էտա դեսպանատանը։ Ասեք արի, իջեք դեսպան, քունեմ լավիտ բերանը։ Հերձեք դրանց։ Էսի ոչ Նիկոլի, ոչ Նիկոլի դեսպանների բանն ա, սուգն ա։ Սա համազգային սգի օր ա։ Սրանք էս էլ են ուզում մեզնից խլեն, էս քեմալական պուտանկեքը։ Так что ինչ օրել եք, լավ եք արել։ Ես գացի բոստան փորելու, կապի մեջ օդնակլասնիկով։ Հիմա ոնց անջտեմ, էս մժիկն խարամ արեց։